Հայաստանում գրեթե ամեն օր բողոքի ակցիա է անցկացվում։ Կառավարության դիմաց կրկին հավաքվել էին փողոցային առևտրով զբաղվող առևտրականները, հույս ունենալով նման կերպ իշխանություններին հասցնել իրենց բողոքի ձայնը։ Լրագրողների եզրույցում ակցիա մասնակիցներից մեկը նշեց, որ նամակով դիմել են կառավարությանը, պահանջելով թույլ տալ փողոցում առևտրով զբաղվել։ Կառավարությունից խոստացել են, որ տաղավարներ կկառուցեն նրանց համար առևտրով զբաղվելու համար, սակայն մինչ այսօր իրենց խոստումը չեն կատարել, ինչի պատճառով մնացել են անգործ և չեն կարողանում ապահովել ընտանիքի հոգսերը։ Ոչ տաղավարներ կա կառուցած, ոչ էլ թողում են մենք աշխատենք, այսինքն քաղաքում եթե վերցնենք ամեն փողոց մի 10-15 հոգի մարդ աշխատում էր, դա բավականին մեծ քանակության մարդիկ իրանց ընտանիքները պահում են։ Եվ հարցս էս մնացել է, մենք չգիտենք ինչ անենք այսօրվա դրությամբ, ասենք եկել ենք ստեղ, երևի մեր կառավարությունը ինչ որ բանով, եթե հնարավոր է, թե մեզ օգնի, եթե հնարավոր չէ, իմանանք, ասենք նույն ձևի կոնկրետ ես հետ ընտանիքս վերցնեմ, հետ գնամ Ռուսաստան ապրելու, հեղափոխությունից հետո վերադարձել է այստեղ մեծ ուսերով, որ աշխատեմ, ապրեմ իմ հայրենիքում, այսօր ես ոչ մի ապագա հլը որ չեմ տեսնում, այս ամիսների ընթացքում դեպի վատն եմ տեսնում, որ կոնկրետ իմ ձայնը, որ ոչ մեկի ոչ մի տեղ չի գնում։ Արդեն ուղիղ մեկ ամիս է, մենք հացի խնդիր ունենք, չեն թողում, որ փողոցի առևտուրը փողոցում առևտուր չեն թողում կատարենք։ Վիճակը ծայրահեղ է, ասեմ իմանան, որ մենակ մենք չենք, բոլոր առևտրականներն են, փողոցի առևտրականները, այնպես որ միլիոններ, միլիարդներ չեն աշխատել, չեն դիզել, որ դրանով գոյատևեն, հիմա այնպես որ մի կերպ հացի խնդիրը, մի կերպ ցամաք հասենք ուտում, սպասում ենք, որ մեր հարցին լուծում տա։ Առևտրական կնոջ խոսքով իրենց առաջարկում են գնալ շուկաներ, սակայն այնտեղ կանգնել և առևտրով զբաղվելը ձեռնտու չէ, քանի որ տեղի համար պետք է գումար վճարեն։ Հետևաբար ապրանքը պետք է թանկ վճարեն, այդ պատճառով դեմ են առևտրով փողոցի շուկա տեղափոխելուն։ Ճիշտ ասած, ես գնացել եմ Մալացիայի շուկա, մի 5 օր ընդեղ աշխատել եմ և ոչ մի արդյունքի չեմ ասել, ես տարել էի 20,000 դրամի ապրանք, 20,000 դրամի ապրանք էի առել, որպեսզի այդ ապրանքից ինչ-որ օգուտներ ունենա, բայց ոչ թե օգուտ ունեցան, ընդհանրապես այդ 20,000-ն էլ ջնջվեց, մնացին զրոյի վրա։ Շուկաներում ընդհանրապես ձեռնտուչի մեծ գործունեություն ծավալել է, քանի որ առևտուր չկա։ Նշենք, որ կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիան անցկացրել նաև Արարատի մարզի մի խումբ ֆերմերներ, ովքեր պահանջում էին բանջարեղենի ներկրումը Հայաստան արգելել։ Ֆերմերներից մեկի խոսքով արդեն երկրորդ սեզոնն է, վնասով են աշխատում։ Եթե այսօրվա գյուղացուն դեռ չկանգնենք, ուրեմն գյուղացին պետք է թողնի մեր հողերը լրիվ արդեն կետան կորոզիա է, որտեղ արդեն երկրորդ սեզոնն է, վնասով ենք աշխատում, եւս երկու այդպիսի սեզոն, ուրեմն մեր տները, մեր ջերմատները, մեր այն ինչ որ ձեռք ենք բերել տարիների ընթացքում, ընկնում է գրավի տակ։ 200 գրամ շահույթը մեզ համար բավարար է, որպեսզի մեր տնտեսությունները պահենք և մեր ընտանիքները։ Իսկ այսօր մենք հայտնվել ենք փակուղու առաջ, ոչ թե ունենք 200 գրամ շահույթ, ունենք 200-ից 300 գրամ հետ ընթաց։